he will over here for visiting France. I met her padras mascasa. She got a water timonal. Poor near Parigam Nero, Spooky Hyero, Kilang, and the mascasa cook Nero. Uagis in Bonero Namar, inch for garlic name, Hirati Tak, Gabu name, Osteria, Yvascasan Kavak Kamelu. La peau, la abrant, la terre, amenincio, ma scusa che ne vas a dire. Ma io in der Galinese, shot va desperto, c'è sdirin. Assumi, inci dirini, assizzi, rispecchi gran, in der Galau, assizzi. Voracco, lo stesso, mi vende, e te garam, pano bocne, anangof, tomso svestrezzi, i resumi do temperimica. Ես Սփյուռքի մեջ Փարիզի շրջանը գաբրիմ, բայց եգեղեցի մեջ տիկնած միության մեջ եմ, Թոբրոցի մեջ ծնողական միության մեջ եմ, արդեն ես հոն հայ ազգին համար աշխատում եմ, որ հայ ազգը բահենք օդարապերու մեջ։ Եվ որ ասեցի երկու շաբթի, որ ես շաբաթ պիտի գնամ, սաղին զանգեցի, ասեցի պիտի գնամ, ինձ ասեցին իմնատրամին դվինք, ես էլ դվել եմ իմնատրամին։ Բայց նոր եմ պետքա, մեկ անգամ դալով չի երիքում, անանգով մի հինգ օր ամենում քնուխը ծավցուցի և ավակեցի պերիեդաս։ Եվ բարդ է բան, բանով, որ ամեննալ պարկասոցով դվեցին և գարյացանք, մի քիչ օգնենք, մեր հրածը ոչինչ է։ Ասացի կոնե հիմա ընդանեկներում, վիրավորներում, զողվացներում, որ հնարավություն չունում։ Պարկասուծում ոս պարգամներում իմ ընգերներում իմ, որ ամենը ոտք էլան իրձի ասեցին, էստեղ մարկտա, էստեղ մարկտա, 68 ընդանիքին օգնություն Եվ արդեն իրենց անան թանք պանը դուրս ընցուցին, թոնե գվիսվիս, գայցել ես, իրենք էլ մի կիչ գվոք է որվին, որ առանցին չեն ասպիր կղոս է դերենց համար։ Գրիգոր Նարեկացի Իվանթանոցը գնացինք, ոն 4 դղագար մեկ պալադում, ասեցի դղակ կուզեք ինձ ետ նգարվիլ, միադա ասեց, ես չեմ սիրում նգարվիլ։ Ասեցի, բայց դղաճան, ինչ քեղեցիկ ես ասի, հիմա ես քեզի նգարեմ դանի մեդս Փարիզ, աղջկները միտխենտանան կուվրատ, ես ինչ անեմ, սաղին պերեմ, ինչ անեմ, ասկսան խնդալու ասի աղջկներուն ասեմ թողքան, ինչ անենք ասեցին է, միադսավ իմ ամարս դուր ասեցի։ Մի քիչ խնդացի, մորալին փոխվեցավ, պետք է բոլոր հայերը, լա Հայաստանի, լա Սփյուռքի միասին ընանք, իրարու օգնենք, իրարու հասնենք, միասնապարելանք, որ գարենանք հզոր երկիր դառնանք։ Այս օրվա օրով հիմա մենք ոնդեղը ասենգերներն էլ միասին ասենք, պիտի քան կործ պիտի բանանք աստեղը, որ հայրենիքը զորացնենք, այստեղ սարքենք, թուրսը ուղարկենք, Բողոտ ուրսեն վերցնենք, բերենք, որ մեր հայրենիքը առստանա